Սիրելի հերոստատի տողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից։ Շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի Սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։ Այս երգն ասում է թեպետ եւ անցան տասնյակ տարեր խավար։ Ինձ նա թափեց արյունը սուրբ, նա իրեն արյամ գնեց մի ժողովուրդ, եւ այսօր քեզ եւ ինձ համար նա դարձավ մեր հույսը, որ երբեք չի վերջանում։ Եթե նա քո Տերն է եւ հանձնելես նրան սիրտդ, ուրեմն այս երգը երգիր ամբողջ հոգով եւ սրտով, ասա իրեն. Իսուսն է հույսը սսարտերին, կյանքում այս սաներ ու դաժան, որոնց նա սրբեց մեր քերից, երբ խաչվեց ամեղ ու արդա, Սուրբ Հայրը որդու միածին, զոհեց մեր Tapets are you nasur?
Անոնք ավազներուն մեջ թաղվեցան առանց խունկի ու խաչի, որովհետև չուզեցին ուրանալ խաչյալ Հիսուսը։ Հրաշք է Հայոց հավատքը, մեր ազգի սերն ու հավատարմությունը առաստված։ Խանգարել, ինչի համար, գարուն էր, չեկած ամար, փու եկավ երկնակամար, ձյուն մաղեց մեր բաց գլխին, ձյուն մաղեց կրակի պես, գարունը, ձյունը արել, գետերը մեր երերման հոսեցին երակի պես, արունը, ջուրը դարել, ձորերը շիրիմ դարձան վիհերը գերեզմանոց, ջուրը, մեր տումն ատարել, ամեն քար լուր մահարձան, ամեն տուն վարման հնոց, բնավեր հավք ենք դարձել, ինչքան բար ողջը մրմունչ, ինչքան երկ ողջը լալով, զուլում էր, զուլում, լավ, թրի դեմ սրի հրի, լոկ մանգաղ, լոկ բահումաչ, տնավեր, բնավեր լաչ, մեր հողը, մեր հայրենին, մեր երկիրն ամայացավ, սև կապիր, սև սիրտ մարե, հինավուրս տոհմիկ մի ազգ, չմեռավ, այլ մահացավ, գարունը, ձունը արե։ Գարուն էր, ամար եկավ, ձակ հանեց ձորուն կաքավ, իսկ հայրը զրկվեց ձակից, իր պորտկան թոնրի տակից, իր մորից, հորից, յարից, իր բնից ու աշխարից, գարունը, ձունը արել, ախ, ինչպես, ոնց մորանալ, արհավիրքն այն օրերի, գարնարած հովիվ նախրորդ, ետ չեկան սարձորերից, կեսորին է լող կերքեր, սարերը հող չեն անում, իմ դարդին դարման անում, հնձվորը արդում որդվեց իր ձերքի սուր մանգաղով, խեղջարս է էլ ոնց երքեր, կաղվորին հաց եմ բերում, բերանը մաց եմ թողում, ձկնոր սվանածովում, չպրկվեց ճարպիկ լողով, երկրի մեջ մարդ չմնաց, մարդ թաղեր մարդու նման, ախ, մնար մեկը գոնե ու կանչեր, ախ, ինչպես, ոնց մորանալ, արհավիրքն այն օրերի։ Ջահերը վարմնացին ժամերքվող եկեղեցում,
ժամկոչին կախտվեցին պարանից զանգակատան, ջղացից աղում բերող ալրոտված խեղճ գյուղացուն իր սայլը դագաղ դարձավ ալյուր արնոտ պատան, ով ծաղիքած էր թխում, խորովեց թոնրի ծխում, ով հասել ուխտատեղի, վարել էր մոմը դեղին, մոմի դեմ իջել էր ծունկի ու հայցում էր Աստծուն, որ բաշխի միլաչ տղա, իր այրյան մոմը մարեց, չավարտած, Տեր, քեզ մեղա, գարունը, ձունը արել։ Խոցեցին ու ջնջեցին, հատեցին հաստ ու բարակ, հոշեցին ու տանջեցին, փշրեցին տվին կրակ, վատեցին արյուն արցունք, ներկեցին ձոր ու բարձունք, քանդեցին երկինք մի լուրդ, մորթեցին մի ժողովուրդ, հացառատ մի ողջ աշխարհ, սարքեցին փշրանք նշխար, սուրբ նշխար, շան բերանում, ուզեցին մեկ հայ թողնել, և այն էլ թանգարանում, գարունը, ձունը արել։ Ահավոր փոթորիկ է իմ շուրջը, շփոթված ու մոլորված է իմ ազգը, աղաչում է Հիսուս փրկիչ ողորմիր, իմ հայազգին քո վերքերով բժշկիր։ Ինչպես կգրնալալ, որ ժողովուրդը 52 օրվան մեջ բարիսպը շնեցին, թռները հաստատեցին, Եթե հավաքվեցան եւ Եզրաս գարտած իրենց Աստծո օրենքները, որ Մովսեսի դրված էր, եւ զարմանալի օրեն, երբ ուրախ բադեություն ունեին, բաճար ունեին ուրախը լալու, կգարտանք Նեհեմիա 8-րդ գլխուն 9-րդ համարին մեջ, որ դրդմեցան սուկ ըրին եւ լալու սկսան։ Երբ բաճար ունեին ուրախը լալու, Եվ ցեզ այդ հարցումը հարցուցի, թե արդյոք ինչու համար գուլան։ Ինչ է պատճառը, որ սուկ կնեն, երբ որ պատճառ ունին իրենք, իրավունք ունին ուրախ լալու։ Եվ պիտի նշմարեք, որ այսօր, երբ հատվածը սերնենք, մեր ազգի վիճակի նետալ գաբունի ապրիլ 24-ի առիթով։ Երբ առիթը հասնի հոնդեղ, պիտի մեջ բերեմ։ Սակայն այսօր ետ անդրադառնանք ուր, որ ցկած էինք անցնող գիրագի։ Անցնող գիրագի խոսեցանք, թե ինչպես ժողովուրդը հավաքվեցավ, ժողովուրդը կովքովի եկավ, և իրենք խնդրեցին Եզրաս քահանային, որ թբիրն էր, իրենց համար գարտա աստվածաշունչեն, կամ աստծո օրենքներեն, և շեշտեցինք, թե առավոտուն մինչև գեսոր նստան մտի գրին աստծո խոսքը, և աստծո խոսքը լսելով իրենց բացադրվեցավ, խոսքը գսե հասկացուցին մարդիկ կային, ղևդացված սերունդեն, առավել եւս քահանաներ, առաջնորդներ, որոնք բացադրեցին ժողովուրդին այն ինչ որ կգարտացվեր։ Եվ ժողովուրդը հասկացավ, ասե հասկացան այդ պատգամը, որ իրենք ստացան։ Հասկանալով ուրեմն կգարտանք, որ սկսան լալ։ So, եթե ունենք մեր սուբկիրքերը, գրնակ ծեր սուբկիրքերը բանալ, միշտ կկաչալերեմ, որ ծեր սուբկիրքերով կավ, եթե ծեր սուբկիրքերով չեք եկած, բաստարին վրա թրված է 9-րդ համարը,
So, bide khntrem vor votki gaynin inchpes vor aynaden yezras yerpor suvkir kpatsav zhogovurt votki gaynetsav harkankov mengal astso khoskin archev harkankov votki gaynin yev gartam 9-rd hamaren minchev 13-rd hamare angi yetk hachort mikani robener yetk 13-en verch bide gartam Nehemia atar satan vor garavarichner yezras kahanan utbire yev zhogovurtin haskatsnov ghevdatsinere zhogovurtin asin Այս օրը ձեր դեր աստծուն սուրբ օրն է։ Ուստիսուք մենեք ու միլակ։ Վասնզի փոլոր ժողովուրդը գուլային, երբ օրենքին խոսքերը գլսեին։ Անոնցը սավ կացեք, բարարդ պաներ գերեք, անուշ պաներ խմեցեք ու բադրաստություն չունեցողներուն բաժիններ գրգեցեք։ Քանզի այս օրը մեր դերոջը սուրբ օրն է ու մի դրդմիկ, վասնզի դերոջը ուրախությունը ձեր զորությունն է։ Այն ադեն ղևդացիները փոլոր ժողովուրդը լրեցուցին, ասելով լուր գեցեք, քանզի ասիգա սուրբ օր է ու մի դրդմիկ։ Փոլոր ժողովուրդը ուտելու ու խմելու ու բաժիններ գրգելու և մեծ ուրախություն ունելու կացին, քանի որ իրենց բացատրված խոսքերը հասկացան։ Դեր օրներ խոսքի ընթերցումը հրամեցեք նստեցեք։ Հետաքրքրական է, 8-րդ համարի մեջ հետևյալը գսեք, անոնք Աստծո օրենքի քիրքը հստակ գերբով գարտացին եւ մեկնելով գարտացածին հասկացուցին քահանաները վարդապետները թբիրները ղևդացիները գարտացին եւ փածադրեցին աստծո խոսքը ժողովրդին հասկացուցին թե աստծո խոսքը ինչ կներկայացնի 9-րդ համարի մեջ գսե Նեհեմիա աթար սատան որ գարավարիչն էր Եզրաս քահանան ու թբիրը եւ ժողովրդին հասկացնող ղևդացիները ժողովրդին ասին եւ հոստեր անցնող գիրագի շեշտեցին ասին այս օրը ծեր աստծուն սուրբ օրն է եթե ծեր սուրբ գիրքեր ունի կրնակ նշмарել որ 9-րդ համարի մեջ 10-րդ համարի մեջ եւ 11-րդ համարի մեջ երեք անգամ յետևի այս օրը սուրբ օր գշեշտվի երեք անգամ գշեշտեն ժողովրդին որպեսզի ժողովուրդը հասկնա թե այս օրը սուրբ օր է եթե այսօր մենք ցեզի ասենք այս օրը սուրբ է Հավանականություն անիգա է, որ դուք որոշ background ունեք, որոշ հասկացողություն ունեք։ Եթե մեկը քեզ ասի սուրբ է, ուրեմն ամիջապես ոտքերդ գծելես, այսպես կնստի, սկսես որ ասիգա սուրբ օր է։ Ժպիտը երեսդ կհերանա, աչքդ կսկսի լրջանալ, միտքդ կսկսի դարբեր բաներով մասին մտածել, ասես այսօրը սուրբ օր է։ Արդյոք անիգա կանգալեն ժողովուրդեն, երբ կսես սուրբ օր է։ Երբ սուրբ օր գնշանակ պետք է մենք հասկնանք թե Աստծո խոսքին մեջ այս սրբությունը ինչ տեսակ է։ Երբ որ սուրբ գսե Աստծո խոսքը հետևյալը գնշանակի։ Այդ սրբության մեջ բաժանում կա։ Աստծո խոսքը հոսք գսե որ այս օրը սուրբ է, այլ խոսքով Աստված այս օրը զադած է իրեն համար։ Հիշեք, սա շաբաթ օրը սուրբ օր դիտելա։ Շաբաթ օրը միշտ օրերեն դարբեր օրը չէ։ Արևմուտքեն չի ձագիր շապատորը, արևելքեն կձագի շապատորը։ Ժամանակները նորեն արդվա 5-ին կսկսի, 6-ին երթա, 7-ին երթա, սուրբությունը նույնն է։ Սակայն երբ որ գսե շապատ օրը սուրբ է, կամ այս օրը սուրբ է, Աստծո խոսքը գուզե մեզի հասկացնել, որ այս օրը զադված է Աստծո նպատակին համար, Աստծո ծրագիրներ իրագործելու, Աստծո գամքը կատարելու եւ Աստված որոշ խոսք ունի այս օրվա մեջ իր նպատակը, իր փառքը, իր գամքը հարաճացնելու համար։ Անոր համար այս օրը սուրբ է։ Անոր համար երբ որ գիրագի օրը գսենք սուրբ օր է այդ սուրբ օրվա մեջ մենք համոզված ենք որ դերը խոսք ունի այս օրը դերո չկպատկանի դերը զադած է այս օրը երկու շաբթի չէ այս օրը երեք շաբթի չէ այս օրը այն օրն է որ դերը քեզի համար պատկանում ունի ժողովրդին համար պատկանում ունի ժողովրդին կանչած է հադուկ նպատակով իր միտքը բացադրելու իր միտքը իրագործելու այս օրվա մեջ դերը իր փափակը պիտի արդահայտի այս օրվա մեջ դերը իր գամքը պիտի իրագործի այս օրվա մեջ դերը իր ծրագիրները պիտի հաջողցնի քո ցանկիդ մեջ եւ իմ ցանկիդ մեջ սա երբ որ ժողովուրդին գսեն այսօր սուրբ օր է իրենց կհասկացնեն որ այս օրը դերը զադած է անչադած է իր նպատակներուն համար երեք անգամ գսեն Այս օրվան մեջ իրենք Աստծո խոսքը գարտացին, այս օրվան մեջ Աստծո օրենքները գարտացին, այս օրվան մեջ Աստծո նպատակները հասկացան, առաջին օրեն ստեղծագործութենեն յետքը Աստված ինչեր ասաց, անոնք իրենց փածադրվեցավ։ Եվ ասեք, ասեն, այս օրը սուրբ օր մնացել Աստծուն համար։ Բերջիկ ասեն, անոր համար սուրբ մենեք։
Հստակ է, որ հոստեր ժողովուրդը սուկ կներ։ Բոլոր օրը Աստծո խոսքը գարտացին, եւ Աստծո խոսքը գարտալեն, եթե կփոխանակ ուրախանալու, փոխանակ փարապանելու սուկերին։ Լալու սկսան։ Արդյոք ինչու՞ համար լալու սկսան։ Ձեզի հետ բաժնեցի մաս, անցյալ գիրակի այս հարցումը տվի։ Բաճարը, որ լալու սկսան, անիկա է, որ երբ արին Աստվածաշունչը, Աստծո օրենքներու քիրքը, որ Մովսեսի դրված էր, այդ Աստծո օրենքի քիրքին մեջ իրենց կարդացվեցավ հետևյալ խոսքերը։ Եթե սուրբ քիրքեր ունիք, գրնակ դարձնել երկրորդ օրինաց 28-րդ գլուխ։ Երկրորդ օրինաց 28-րդ գլխում մեջ Մովսես Աստծո մեջ ժողովրդին հետևյալ խոսքերը տվավ։ Իրենց բացադրեց Աստծո գողմեն, թե եթե Աստծո օրենքներուն հնազանդիք, ես ձեզ պիտի օրհնեմ։ Եթե ունիք, նայեցեք սկիզբի մասը, ամենը պիտի չգարտամ, քանի որ երկայն հատված է։ Ասեմ, մեջ են դեղ-դեղ պիտի առնեմ գարտամ։ Նայեցեք կսե, եթե կուտեր Աստծոյդ խոսքը ուշադրությամբ մտի գնելով, ըսկուշությամբ կործատրեց, անոր բոլոր բադվիրանքները, որոնք ես այսօր քեզի կհայտնեմ, կուտեր Աստվածը, երկրի բոլոր ասկերեն ավելի պիտի բարձրացնեք ես։ Եվ եթե կուտեր Աստծոյդ խոսքին հնազանդից, այս բոլոր օրհնությունները կուվրատ պիտի հասնեն։ Քաղաքին մեջ օրհնյալ, ու թաշտի մեջ օրհնյալ պիտի ըլլաս։ Քիչ մի վարիչնամ, մտածածին ընդ օրհնյալ, ու ելածածին ընդ օրհնյալ պիտի ըլլաս։ Քիչ մի եւս վարիչնամ, իներոր տար, եթե կուներ Աստծոյդ հրամանները բահելով անոր ջամփաներում մեջ քալես, դերը քեզ իրեն իբր սուրբ ժողովուրդ պիտի հաստատե, ինչպես երթումրավ։ Երկրի բոլոր ժողովուրդները գսե, պիտի դեսնեն, թե դերոջը անունով գոչվիս, ու քեզ մե պիտի վախնան։ Դերը փարիկներով քեզ պիտի լեցնե, քու որովայնիդ բդուղը, քու անասուններուդ բդուղը, քու երկրիդ բդուղը շացնելով այն երկրին մեջ, որ դերը քու հայրերուդ երթումրավ քեզի դալու է։ Օդար Աստվածներու եդևեն երթալու համար ու անոնց զարայություն ունելու համար, աջ կողմը կամ ցախ կողմը մի խոդորիր այն բոլոր խոսքերեն, որոնք ես այսօր քեզի կհայտնեմ։ Կարդացվեցավ, ասիկա, ինձ չի բարակ չի կարդաց, վստահեմ, ես ես ավելի գամած կարդաց, որ ժողովուրդը ավելի հասկնա։ Ես արագ կարդացի, քանի որ ժամանակը կանցնի։ Դու նգրնակ երթալ գարթալ, երկրորդ օրինաց, 28-րդ գլուխ, առաջին 14 համարներում մեջ։ Գսե, եթե Աստծո խոսքը հնազանդից, Աստծո ենթարկվես, Աստծո վստահիս, Աստծո կանոններն ես, Աստված քեզի պիտի օրհնե։ Հանգի հետ կշարունակե 15-րդ համարի մեջ գսե, բայց եթե գսե քու դեր Աստծոյդ խոսքին չհնազանդից, ու չվահես, ու չնես անոր բոլոր բադվիրանքներն ու կանոնները, որոնք ես այսօր քեզի կհայտնեմ, այն ադեն հետևյալ անեծքները քու վրատ պիտի հասնեն։ Եվ վերջը գտվե դասնյակմը, եթե ոչ ավելի անեծքներ, որ եթե անհնազանդը լաս, այս անեծքները քու վրատ պիտի կան։ Քու որովայնիդ բդուղը, երկրիդ բդուղը, գովերուդ ձնունդ, ոչխարներուդ հոդերը անիծյալ պիտի ըլլան։ Դերը քեզի ժանդախտ պիտի ղրկե, մինչե որ քեզ հացնե այն երկրին վրայեն, ուր թուն պիտի մտնես զանիգա ժառանգելու համար։ Դերը քեզ պիտի զառնե ձյուրական ախտով, հրադակնապ դենթով, չերմով ու այրող դակությունով։ Դերը պիտի դանի քեզ և քու վրա թրած թագավոր այնպիսի ասկիմը, որ ոչ թուն ջանչած ես, ոչ ալ քու հայրերը, հոնոդար ասվածներու, փայդի ու քարի ծարայություն պիտի ենես։ Եվ որ այս բաները գարտացվեցավ ժողովուրդին, գրնակ երևակայել ժողովուրդը, այս անեծները մեր վրա եկան, մեր պատճառով։ Մենք ենք, որ Աստծո աննազանդ եղանք, մենք ենք, որ Աստծուց մեր հեռացանք, մենք ենք, որ Աստծո պատվիրանքները չբահեցինք։ Եվ երբ որ այս Աստծո օրենքներուն ճշմարտությունները իրենց կարդացին, և կարդացվեցավ և բացադրվեցավ, ժողովուրդը հասկացավ, որ այսօր մեր ինգած վիճակը, այսօր մեր հիվանդությունները, այսօր մեր ցախողությունները, այսօր մեր դուներուն այրած ըլլալը, մեր բարիսվին ինգած ըլլալը, թշնամի ազգերը մեր վրան իշխելու պատճառը մենք ենք, քանի որ մենք Աստծո հնազանդ չեղանք, մենք Աստծո խոստումները չբահեցինք, մենք Աստծո պատվիրանքները չբահեցինք։ Գրնակ երևակայել, երբ որ ժողովուրդը հասկացավ, որ իրենց այդ վատ պայմանը Աստծո հանցանքը չէր, իրենց հանցանքն էր։ Իրենք էին, որ Աստծո օրենքները խախտեցին, իրենք էին, որ Աստծո օրենքներուն աննազանդ եղան։ Եվ սկսան լալ, սկսան հուզվիլ, հասկացան, որ եթե անեց գուքա ազգիմը վրա,
աստուծո մեջ է մեզ մեը։ Այո, շիտակ է աստվածը սա, պիտի անիծվես, բայց անիծման պատճառը թուն է սա, երբ որ թուն չես հնազանդիր, երբ որ թուն պատվերները չես կատարեր, այնադեն լասանեցները քո վրա պիտի քան։ Մի այ բաներ աստծո։ Անցյալ շաբաթ մեկը հոսեր սա, ինչպես աստված գրնա այս չար բաները հայ ժողովրդին բերել։ Տերևս այսօր ալ հոսե, չեմ գիտեր։ Պատասխանը բացեն դամ։ Պատճառը, որ աստված այդ չարություններուն արի թու գտա, քանի որ մենք իբրև ժողովուրդ աստծո աննազանդ եղած ենք։ Մենք ենք, որ մեր երեսը թարցուցած ենք աստուծմե։ Եվ անշուշտ, անոնք, որոնք մեզի կչարչարեն, անոնք ալա իրենց երեսը աստուծմե թարցուցած են, անոնք ալ չարությունը գնեն։ Ժողովուրդը լացավ, երբ այս ճշմարտության թիմաց գտնվեցավ։ Բայց հետաքրքրական, մինչ ժողովուրդը գուլա, նայեցեք Նեհեմիա 8-րդ գլխուն մնացած համարի մեջ հետևյալը գսե։ Բայց գսե սուք մենեք, միլակ, մեկ վարգյան գեցիր, հիմա գարտացիր մեզի, որ եթե աստծո խոսքին չհնազանդենք, աստծո պատվիրանքները չկատարենք, այս անեծները մեր վրան պիտի քան, որ հիմա այս անեծները մեր վրան եկան, մենք ալ կհուզվենք, գուլանք։ Չէ, չէ, գսե, միլար, ինչու, ինչու պիտի չիլա։ Քանի որ այն օրը, որ իրենք հավաքված էին, այն օրը իրենք եկած էին դեր փնտրելու։ Գիշեք անցնող գիրակի, պետք գիշես, անցնող գիրակի, երբ որ հոստեղ շեշտեցի, ասի, ժողովուրդը հավաքվեցավ, իրենք եկան, և իրենք խնդրեցին եզրազ թբիրեն, որպեսզի իրենց աստծո օրենքները գարտա։ Ժողովուրդը ինքը սկսավ փնտրելու աստծո պատվիրանքները, ժողովուրդը ինքը սկսավ զասպած փնտրելու։ Ինչու պիտի չիլա։ Քանի որ երբ որ հանցանքդ կսկաս, հանցանքդ կտեսնես, մեղավորը լալդ կհասկնաս, գուլաս, բայց հաջորդ քայլը ինչ է, հաջորդ քայլը անի գա, որ դերոջը գերտաս, դերոջը երեսը փնտրելու։ Մեկը գրնա, ամենս էլ ասոր։ Okay. Երբ որ գերտաս դերոջը երեսը փնտրելու, դերոջը սիրտը գուրախացնես։ Դերը գուրախանա, երբ որ գիտնա, որ իր ժողովուրդը զինքը կփնտրե։ Դերոջը սրդին փափակ ունի, երբ որ գործվածը դուն կվերաթարնա։ Երբ որ մեղավորը կգիտակցի իր մեղքի վիճակին և կթարնա դերոջը, կհասկնա, որ դերոջը մեջն է իր փրկությունը։ Դերոջը սիրտը գուրախանա, երբ որ թուն և ես կգիտակցենք, որ մենք երբ մեղքերու մեջ մեռած ենք, Քրիստոս մեզի համար մեռավ, և երբ որ մենք կթարնանք և կխոստովանենք, ասենք, դեր ներեին հանցանքներս, դերը ուրախությունով մեզ գնդունի, անարակ որդին օրինակը լավ գիտեք, չէ։ Երբ որ հորմեն պահանջեց իր ժառանգությունը, հայրը տվավ իր ժառանգությունը, հայրը ուզելով չտվավ, տվավ, քանի որ զավակը ուզեց իր մեջ։ Դալով հանդերձ հայրը սպասեց, որ զավակը ետ վերադառնա։ Հայրը տեսավ իր զավգին մոլորությունները, հայրը տեսավ իր զավգին մսխումները, ձախսելները, հայրը տեսավ, թե ինչպես իր զավակը իր բոլոր ունեցածը աղդոտ մարդոցետ անցուց և գործընցուց ամեն ունեցածը, բայց հայրը վարգյան մը իր հայացքը թուրեն չհերացուց, քանի որ միշտ կսպասեր, թե արդյոք տղաս երբ պիտի վերադառնա, արդյոք իմ զավակս երբ պիտի վերադառնա, արդյոք երբ ինձ զինքին պիտի գա և պիտի գիտնա, որ ես զինքը հավիտենական սիրով սիրած եմ։ Անոր համար ժողովուրդին գուկա, ժողովուրդին գսե, միլակ այսօր, այսօր աստծո սուրբ օրն է, աստված զադած է այսօր, ինչու համար աստված զադած է, քանի որ այս օրվան մեջ դուք գիտակցեցաք ձեր սխալին, հասկացաք այս օրենքներուն ճշմարտությունը, և հիմա եկած եք ներողություն խնդրելու, եկած եք դերը փնտրելու, երբ որ դերը կփնտրես, դերը կուրախանա։ Սո հարցումը հարցնեմ քեզի, վերջին անգամ երբ դերը փնտրեցիր։ Երբ էլ այն օրը, որ արթնցար և սրդիտ մեջ անոտություն մգար, ոչ թե սառնարանի երթալու օրեն ջուսը առնելու, կամ քնեֆեբի ժպնեն առնելու, բայց սրդիտ մեջ հոգևոր անոտություն մգար, որ չէիր գրնարը սպասել, վարգյան մու առաջ նստիմ աստծո խոսքը բանամ, նայեմ աստված այսօր ինձ ինչ պիտի ասի իր խոսքեն, արդյոք ինչ գերագուր պիտի դա ինձ, այսօր ինչ խոսք ունի։
պետք չնան կամ երբեր, որ պնդրեցիր աստո։ Քեզի վստահեցնեմ, որ այն օրը, որ զինքը կպնդրես, իր ամենա ուրախ օրն է։ Ուրախությամբ գսպասե, որ իր զավակը ետ վերաթարնա և իր քիրկը կննե, իր քիրկը փանա և հասկնա, թե արդյոք ինչ պիտի բահանջի։ Ժողովուրդը գսե, այսօր գսե, Աստծո սուրբ օրն է, մի դրդմիկ, այսօր շիտակ քորզ մարիք, այսօր դուք եկեղեցի եկաք, հարցում քեզի, այսօր երբ որ եկեղեցի եկար, արդյոք ինչ միտքով եկար։ Ինձ մի պատասխաներ, Աստված գիտե արդեն, ինձ գրնաս ուզածը դսել, ես էլ կհավատամ քեզի։ Աստծո ուզածը դսել, Աստված գիտե ինչի պիտի հավատա, Աստված մարդուն սիրտին գնայել, գսե, հիմա բադվելին արջետուն ավոր պամը գսես, որ իրեն ուրախացնես, կովին ներ դա լսեն, որ իրավ տուն իրեն ձի մտի գներ ուգար, բայց սրդիտ մեջ վարյան աչ կսպասես, որ դու ներթաս, ալ գամ դարպեր խորուրդներ գանցիք մույթե, չեմ գիտեր, Աստծո խոսքն է, Դանիելը թերևս իբրև խովակը կործածվի, թերևս Վրույր եղբայրը պամը խոսցավ, թերևս Թինան պամը սա, թերևս երջախում պամը սա, թերևս Բետիկը պամը սա, թերևս Հարութը պամը սա, թերևս երջախումի մեջ են մեկը քեզի այնպես մնայեցավ, որ աչքերովը խոցեց քեզի և սրդիտ մեջը պամը ունեցա, չեմ գիտեր ինչ պատել, Աստված ամեն տեսակ գերբ կործածի քեզի խոսելու, երբ որ զինքը կպնդրես, բայց երբ որ զինքը չես պնդրել, Աստված չեքիջով ալ կուվրադիչնա, չես լսեր, ինչու կանե որ չես պնդրեր զինքը։ Ժողովուրդը հոստեղ պնդրելու հոգիով եկած էին, և եվ որ բադրաստ էին լսելու, հասկնալու, ասին մի դխրիկ, մի դրդմիկ, այսօր ուրախության օր է, և վերջը քախնիկ ուգուդան, դասերորդ համարի մեջ, հետևյալը գսեն, կացեք, բարարդ պաներ գերեք, անուշ պաներ խմեցեք, բադրասություն չունեցողներուն պաժինները գրգեցեք, այլ խոսքով, կացեք, վայլեցեք, այն ինչ, որ Աստված լավ ձեր գյանքերում մեջը, և ուրիշներուն ալ մաս կազմել դրեք, այսին առանցին մի դոնեք, ուրիշներու հետ միասին վայլեցեք Աստծո հրաշակործությունը, Աստված, որ ձեզի գհասնի և ձեզ գուրախացնի, քանի որ գսե, դերոջը ուրախությունը ձեր, ամենը դրանք կարդալ, ինչ գսե, դերոջ ուրախությունը ինչն է, օքե, մեկը որ զորավոր է, երթասանոր գսես, որ դերոջ ուրախությունը քո զորությունն է, մեկ հատ քեզի բոք կզարնի, գսես, ահա, իմ զորությունը սոս է գսես, հետա բահ մմդածե, երբ որ Սուրբ Գիրքը կարդաս, մդածե, ինչու համար գսես, դերոջ ուրախությունը քո զորությունն է, զորությունն է, քանի որ հոնդեղ ժողովուրդը դգար պայմաններում մեջ էր, ժողովուրդը ինգած վիճակներում մեջ էր, ժողովուրդը հոգնած էր, գիշեք 52 օր բադերում վրա աշխատեցան, քիշեր ու ծորեք աշխատեցան, պաշտպանություն ուրին, զենքերը իրենց ձեռքերում մեջն էր, գիշեք մեկ ձեռքով զենք կար, մյուս ձեռքով պահը կար, գաշխատեին, պահագություն կնեին, քիշերները արթուն կմնային, ձանր քարեր կքրգեին, գպերեին, թրները թե, ժողովուրդը 52 օր աշխատելեն ետ հոգնած էր, անոր հետ միասին նաև հոգնած էր հոգևորապես, 20 տարի իրենք խեղջ պայմաններու մեջ ապրած էին, վերջապես Նեհեմիա ասված Նեհեմիան գրկեց, հիմա Նեհեմիային ներկայությունը իրենց զորություն է, Նեհեմիա գարաշնորթեց իրենք, ավասիք հիմա Աստծո խոսքը գրեցին, ինգած պայմաններու մեջ, հոգնած վիճակներու մեջ, ձեզ մեջ շատերն ալ թերես այսօր հոգնած պայմաններու մեջ եք, այդ հոգնած պայմաններու մեջ, երբ որ եկած ես դերը փնտրելու և գանգալես, որ դերը քեզի խոսի, Աստծո խոսքը անիկա է, որ Աստված ուրախ է, որ դու իր դարաճանի մեջն ես, Աստված ուրախ է, որ քեզ զորացնե, և երբ որ գիտնաս, որ Աստված քեզ մով ուրախ է, դու մեջդ զորություն կստանաս, երբ որ գտեսնես, գհասկնաս, գճանչնաս, որ դերը քեզ մով ուրախ է, երբ դերը քեզ մով ուրախ է, երբ որ դու դերոջը կամքի մեջն ես, երբ որ մեղքը կործես, դու ուրախ չես, երբ որ մեղքի մասին կմտածես, սիրտը տպնել կսկսի, դոկտորին գերթասել, որ ինչու համար իմ սիրտը արագ կզարնե, քանի որ մեղքի մեջ ես, նա է մեղքեն դուրս եկ, նա ինչպես սիրտը կթանթաղի, հանքիս կզարնե,
Երբ որ գործվիս սխալ մուվիմը դիտելու, տպ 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 սիրտը կզանե։ Երբ որ համբյուտերն աչի սխալ բաներ, երբ որ մեգումը յեդևեն գսկսիս խոսի տպ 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 կնե։ Երբ որ սուրբիդ խոսի տպ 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 կնե։ Ուրախությունդ կգործընծնես։ Ուրախությունդ կուքա, երբ որ քիդես Աստծո գամքին մեջնես։ Երբ որ քիդես անոր պատվիրանքներուն հնազանդես, քիդես որ իրեն հնազանդես, ուրախ կյանք ունենաս, հանգիստ կյանք ունենաս։ Սե ծեր զորությունը գսե, ծեր զորությունը Աստծո ուրախության մեջն է։ Երբ որ քիդնաս որ թուն դերոջը կամ կգադարես, քանիներս պիտի չուզեինք մենք կյանքի մեջ ապրել վստահությամբ, որ ես Աստծո գամքին մեջն եմ։ Գիտեք, ամենաշատ խրատ հարցնողները ինձ ինչ են, գիտեք, գսեն, գուքան ինձ գսեն, ինչ են քիդնամ, որ Աստծո գամքն է այս բանը կամ այդ բանը։ Առաջին պատասխանը ասանիկա, երբ որ սիրտը տպ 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 չներ, հասկացիր, որ Աստծո գամքն քո ջամփու մեջն ես։ Երբ որ գմտածես այդ նյութի մասին եւ սիրտը տպ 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 կնե, բարգյան մգեցիր, ետ զունգի եգուր, սկսիր մտածել, որ Աստծո գամքի մեջ եմ կամ ոչ։ Քանի որ երբ որ խաղաղություն ունես սիրտիդ մեջ, առաջին պայմանը, երկրորդ անշուշտ Աստծո խոսքին համաձայն պետք է ես, Աստծո ճշմարտություններուն համաձայն, քու կյանքդ պիտի որոշումներ առնես։ Ժողովրդին գսե, ձեր քիդակցությունը, որ Աստված ձեզ մով ուրախ է, թուն այնադեն զորավոր գլաս, ուժ կունենաս, հաստատ կյանք կունենաս։ Շարունակեմ քիչ մարակ, ասոր, գշարունակեմ գսե, այնադեն ղևդացիները բոլոր ժողովրդը լրեցուցին, ասելով լուր գեցեք, քանզի ասիկա սուրբ օր է, մի դրտմիկ, 12-րդ բոլոր ժողովուրդը ուտելու և խմելու ու բաժինները ղրգելու և մեծ ուրախություն ունելու կացին, վասնզի իրենց բացատրված խոսքերը հասկացան։ Այլ խոսքով հասկացան, որ իրենք եկած են և Աստված ուրախ է, որ իրենք դերը կփնտրեն, իրենք ուրախությամբ կացին, «Յա, յա, սո ես ալցեզի ուրախությունով գուզեմ ղրգել հոստեղեն, եթե եկած ես իսկապես դերը փնտրելու»։ Եթե եկած չես դերը փնտրելու, դակամին դխուր պիտի երտաս, քանի որ դեր ուրախ չեք ես մո։ Մինչև այնադեմ, որ դեր ուրախ չէ, թուն ուրախ չես։ Գիտեք, մենք ասիկա դունի վերածած ենք, գինեգը եթե ուրախ է, թուն ուրախ ես։ Ու քեզի ասեմ, եթե Աստված ուրախ է, քեզ մով թուն ուրախ ես։ Therefore, գինդ Աստվածը չէ, okay? Անոր մի վերակրեք։ Դունը չեմ գրնակ իրեն ասել, որ վաղը հերացայան, ավելի ժամանակ ունենան պատասխանելու այնադեն։ Գուզեմ շարունակել, քանի որ այս երկրորդ հաջորդ մասը գուզեմ այսօր վերջացնել։ Ուրեմն դուն կացին, հասկնալով, որ իրենք դերոջը գամքին մեջն են, դերը կփնտրեն, դեր ու ուրախ իրենց մով, և սրդերում մեջ զորավոր էին, պատրաստ էին վայելելու։ 13-րդ համարը հետևյալ ձևով կսկսի։ Գսե, երկրորդ օրը, այսինքն հաջորդ օրը, գիտեք, բավական երկայն օր մու ունեցան արդեն։ Հաջորդ օրը բոլոր ժողովրդին դոհմաբետները, քահանաները, ղևդացիները եզրաստը բիրինքով հավաքվեցան, որպեսի օրենքին խոսքեր ասեն։ Մեկ օր առաջ արդեն եզրասիկով էին, իրենք ուրիշներուն կօգնեին, հիմա իրենք հավաքվեցան, նորեն եզրացեն, այլևս նորեն խրատ գուզեն։ Մեկ օրը փավարար չէ, երևակայեցեք այսօր, եթե ասենք ձեզի, վաղը եկեղեցի եկեք նորեն, երկու ժամ պիտի խոսիմ ձեզի, քանիներդ կուկաք։ Մեկ օքի, լավ է, մեկ օքի գա, մեկ հաճախորդ ունենք։ Երևակայեցեք առաջնորդները գուքան, այդ առաջնորդները, որ ժողովրդին կհասկացնեին, իրենք գուքան և եզրասին հարցում կհարցնեն, նյութեր ունեն։ 14-րդ համարի մեջ գսե, օրենքներու քրքին մեջ քրված քդան, թե դերը Մովսեսին միջոցով հրամայեր է, որ 7-րդ ամսվան դոնին Իսրայելի որդիները դաղավարներու մեջ փնագին։ Դաղավարները վրաններ են կամ դերևներով և կամ ջուղերով հաստատված վրաններու նման դնագներ են, կամ դունիկներ են։ Սո ժողովուրդը այս դնագներուն մեջ պետք է փնագին այս դաղավարած դոնի ընթացքին։ Գսե 15-րդ պայն, նաև գսե իրենց բոլոր քաղաքներուն մեջ ու Երուսաղեմ մեջ հրադարագեն ու քարոզեն ասելով, «Լեր ելեք ու Ցիթենիի ոստեր, Մայրի ձարի ոստեր ու Մրդենիի ոստեր և Արմավենիի ոստեր ու Դերևախի ձարերու ոստեր բերեք, որպեսի դաղավարներ շինեք, ինչպես քրված է»։ Ասի ղևդացված գրքին 20-րդ գլուխ 34-րդ համարին 40-րդ համարի մեջ օրենքը թրված է, որ ժողովուրդը
Երբ որ քանանու երգիրը հաստատվեցավ, քանանու երգրին մեջը դարին մեկ անգամ 7-րդ ամսուն 15-րդ օրը սկսեցին քովքովել 7-րդ ամիսը հոգդեմպեր ամիսն է, հոգդեմպեր ամսին 15-րդ օրը հավաքվին եւ իրենց համար դաղավարներ շինեն։ Եվ դաղավարներուն մեջը փնագին 7 օր։ Ժողովուրդը ելավ ու փերավ ամեն մարդ իր դանիքին վրա ու իր քավիթին մեջ, ու Աստծո դանը քավիթներու մեջ, ու ջուրի թրանը հրաբարագին մեջ, ու Եփրեմին թրանը հրաբարագին մեջ, իրենց դաղավարներ շնեցին։ Գհետևիկ պատմությունը։ Այս առաջնորդները գտնան, որ ղևդացված գրքի մեջ բահանջք մգա, որ իրենք այս դնագները շնեն, եւ ժողովուրդը այս դնագներու մեջ ապրի եւ որոշ հիշադակ մը դոնեն այդ օրը, այդ 7 օրվան ընթացքին։ So, առաջնորդները գիտնան ասի, եզրասի երթան, եզրասը կհաստատե, որ այո, այս տեսակ օրենք մգա, որ պետք է կատարեք։ So, ժողովուրդին կղրգեն, ժողովուրդը գերթա այս դարբեր-դարբեր ոստերը կհավաքե, եւ կփերե, ոմանք իրենց դանիկներուն վրա, ոմանք իրենց քավիթներուն մեջ, ոմանք հրաբարակներուն մեջ, անոնք որոնք դուն չունեին, հրաբարակներուն մեջ, դաջարին առջև, դարբեր-դարբեր դեղեր այս դնագները կշինեն, եւ ժողովուրդը 7 օր այդ դնագներու մեջ կապրի։ Հիմա լսեք, բաճարը ինչ է։ 16 օր ժողովուրդը ելավ հերավ ու ամեն մարդի դանիքին վրա շինեցին ասիկա 17 օր քերութենե թարծող բոլոր ժողովուրդը դաղավարներ շինեցին ու դաղավարներու մեջ նստան այսին աբրեցան քանի որ գսե իսրայելի որդիները նավյան հեսուի օրերեն մինչև այդ օրերը այնպես ըրած չէին ու խիստ մեծ ուրախություն եղավ նավյան հեսուի օրերեն մինչև այդ օրը 1000 տարի է մոտավորվել սո 1000 տարի Իսրայելի ժողովուրդը այս օրենքը ունի եւ այս օրենքը չի կատարած։ Նպատակը ինչ է այս օրենքին։ Բացատրեմ եւ վերջը գաբեմ Աբել 24-ի։ Այս օրենքի նպատակը հետեւյալն է։ Այն ժողովուրդը, որ Եգիպտոսեն դուրս ելավ, Աստված զիրենք անաբադին մեջ բահեց, պաշտպանեց, հոգ տարավ իրենց։ 40 տարի Իսրայելի ժողովուրդը, որ Եգիպտոսից դուրս ելավ, 40 տարի Աստված այդ անաբադին մեջ իրենց գերագրեց, իրենց ջուր հայթայթեց, իրենց թշնամիներեն բահեց իրենք, իրենց արջևեն ամբիսույնով գնաց, օրվան ընթացքին, քիշերը ամբիսույնը գրագի սույն դարձավ, իրենց լույս տվավ, բահեց ու պաշտպանեց իրենք, ժողովուրդը, որ այդ ճամփորդությունը արավ 40 տարի, Քիդակցություն ուներ, որ Աստված իրենց հետն էր։ Աստծո ներկայությամբ կացին, Աստծո առաջնորդությամբ կացին։ Աստծո զորությունը իրենց հետն էր, Աստծո զորությունը իրենց դուներուն մեջն էր, իրենց ճանապարհին մեջն էր, եւ իրենք այդ քիդակցությամբ ապրեցան։ So, Մովսեսի Աստված ասավ, երբ որ քանանու երկիրը գերթակ, 7-րդ ամսուն 15-րդ օրը ժողովրդին հրահանգ կուտաս, որ բոլոր ժողովուրդը իրենց համար դնագներ շինե, ինչպես որ իրենց նախնիկները անաբադին մեջ դնագներու մեջ ապրեցան, իրենց համար այդ դնագները շինեն եւ իրենք այդ դնագներու մեջ ապրեն։ Ինչու՞, որովհետեւ իրենք հիշեն իրենց նախահայրերը ինչ պայմաններու մեջ են անցան, որ իրենք հոն հասնին։ Տեսնեք կապը, այս շաբաթ քանի քաղաքներու մեջ հայեր քալելու ելանք։ Ինչու քալելու ելանք։ Ինչու օթոներով օթարշավ չրինք, օթոյ արշավ, հապա քայլ արշավ ըրինք։ Ես պիտի առաջարգեի քալ դարի անոնք, որոնք գծրակրեն քայլ արշավ, որոշեն նաև, որ զոմաբահությամբ քայլ արշավ ըլա։ Եվ ժողովուրդը, հայ ժողովուրդը, եթե իրավես կուզենք մեր նախնիկներու հիշադակը հիշել, իրենք անոթի ամիսներով քալեցին, ոմանք գոշիկ չունեին, փոբիկ քալեցին, եթե իրավ մենք պիտի հիշադակին, սո ացևով հիշադակին, որպեսի իրավես անոնց հիշադակը վար մնա մեր միտկերուն, մեր սրդերուն մեջը։ Ամենայն դեպս, այդ երկրորդական է, սա ձևով տնեմ, մենք անիկա արինք ինչու համար, որպեսի մենք անոնց ցավ քաշածը, անոնց վերքերը, անոնց զողողությունները, անոնց թշբախտությունները քիդակցությամբ ապրինք, որ մենք այս կյանքը, որ ունենք, չշփանանք
չգարձենք, որ այս կյանքը մեր իրավունքն է։ Հավաքիտնանք, որ այս կյանքը անոնց շնորհքն է մեզի։ Անոնց զոհաբերությամբ մենք ապրեցանք։ Անոնք նեղությունները անցան, որպեսզի թուն և ես այսօր հանգիստ կյանք ունենանք։ Անոնք իրենց կյանքերը զոհեցին, որպեսզի թուն և ես ազատությամբ կարենանք այս երկրի մեջը դերը բաշտել։ Եթե անոնք կսրբանան, թող սրբանան, եկեղեցին թող սրբացին, ան իմ կործս չէ։ Սակայն մեկ բան ես սա գիտեմ, որ իմ կործս է, եւ քու կործդ է, որ քիտնաս, որ քեզ մե առաջ, ինձ մե առաջ անցիկ կացին, որոնք զոհվեցան, որոնք հավատքով քալեցին, որոնք համոզումներ ունեին, եւ իրենց համոզումներուն հիման վրա այսօր մենք այս կյանքը գաբրենք, եւ անորոշ Աստծո փառք ունենք։ Եվ երբ որ գքանենք, անոնց հիշադակով գքանենք, անոնց զորությունով գքանենք։ Իսրայելի ժողովուրդը նույնիսկ այդ դոմիկ են գարձեմ հայերենով, կամ այդ բզդիկ դնակները շինեցին, եւ այդ դնակներու մեջ ապրեցան 7 օր հիշելու համար, թե իրենց նախնիկները ինչ դժվարություններ անցան, Աստված զիրեն ինչպես բահեց, որպեսզի հոն հասնեն։ Այսօր քեզի հարցնեմ, եթե Աստված մեր ազգը բահած չլար, մենք հոսպիտը լայնք։ Աստծո շնորհքն է, որ այսօր մենք հոսենք, այո, բավական զոհեր տվինք, մեծ թիվով զոհեր տվինք, բայց դագավին Աստծո շնորհքն է, որ մենք հոսենք։ Եթե Աստծո շնորհքը մենք իրավունք ունենք վայելելու, այդ նույն իրավունքը մենք պատասխանատվություն ունենք ուրիշներու հետ ապաշնեցելու։ Թուն և ես ոևէ առավելություն մը չունենք։ Այդ իրավունքը, որ Աստված մեզի տված է, տված է, որպեսզի մենք ապաշնեցենք ուրիշներու հետ։ Ժողովուրդը քաչալերվեցավ, որ այդ բզդիկ դաղավարներուն մեջ ապրին և գիտակցին ինչ շնորհքով է, որ իրենք հոն հասած են։ Վերջին համարը կարդամ, վերջացնեմ։ Գսե, երբ ժողովուրդը հոն էր, առաջին օրեն, մինչև վերջին օրը, ամեն օր, ինչ էր Նոնո, սխալ կարդացիք, ամեն օր քինի խմեցին, օի խմեցին, գենացը լասին, վայլեցին, ուրախ ենք, որ մեր մեծերը աստվիճակներն անցան, հիմա մենք կվայլենք։ Նո, ինչ կսե, ամեն օր Աստծո օրենքի քիրքը կարդացվեցավ։ Քանի որ իրենք տեսան Աստծո ճշմարտություններուն հիմա է, որ հիման վրա է, որ իրենք այս օրը այդ առանձնահատկություններ ունեն։ Այսօր, եթե թուն և ես առանձնահատկություններ ունենք, Աստծո շնորհքին հիման վրա է, որ առանձնահատկություններ ունենք։ Աստծո խնամարար ցերկն է, որ այսօր մեր ազգը բահած է։ Այսօր, եթե հայը քոյություն ունի, Աստծո շնորհիվ է, որ քոյություն ունի։ Մեր շնորհիվ չենք։ Եթե Աստված այսօր մեզի արդոներ, քեզի վստահեցնե, որ այսօր հայը պատերազմի գերտա և կգրվի և ինձին կգործնցնե անոր մեջը։ Փառք Տերո, որ Աստված մեզի բահած է, Աստված մեզի զսպած է։ Եվ գուզեմ ասել, որ անգյալ աղոթարար հավատացյալ հովիվ առաջնորդներ, հավատացյալ ծնողներ, հավատացյալ մայրեր, հավատացյալ ընտանիքներ, որոնք իրենց զունգերուն վրա աղոթքով խնդրած են Աստծուն, որ մեր ազգը պահվի, զսպվի, և անոր արդյունքը մենք այսօր կվայելենք։ Գսե, Աստծո խոսը կարդացվեցավ, և 7 օր դոներին և 8-րդ օրը հանդիսավոր ժողով եղավ, ինչպես որ հրամայված էր։ 8-րդ օրը կովկովի եկան, և բոլոր ժողովուրդը միասին վայելեցին, դոնեցին Աստծո հրաշագործությունը։ Սերը, մենք ածող շաբթվա ընթացքին բավական արդարություն պահանջեցինք, ուզեցինք, որ աշխարհ իմանա մեր ցավը, մեր վիշտը, մեր զոհը։ Եվ ինչու՞ չէ, պետք էր, որ ունենայինք։ Դա մեր բարտականությունն է, պատասխանատվությունն է իբրև հայ ժողովուրդ։ Բայց դեռ մնա, որ մենք հայ հավատացյալներ կովկովի քալու ենք և փառավորելու ենք մեր դերը։ Փառք տալու ենք Աստծո, որ այսօր Աստված մեզի գրգին և առիթ տված է զինքը ճանչնալու, ապրելու իբրև հայ ժողովուրդ, դարաձելու ավետարանին փարի լուրը, խոսելու ուրիշներու այդ օրհնությունները, որ իր մեմ ենք վայլած ենք և կշարունակենք վայլել, և չմոռնանք իր շնորհքները։ Աղոթենք։
Եկնավոր հայր, քո արջևդ կուկանգ այս պահոն և կխնդրենք ես մեր, որ ներես մեզի մեր ըմպոստ հոգին, ներես մեզի մեր մեղկերը, եկնավոր հայր, եվ որ կտեսնենք մեր անհնազանության պատճարով, թե ինչպես մենք անեցք գրեցինք, գորուսներ ունեցանք, Եվ անոր հետևանքները ժարանքեցինք, կխոստովանինք մեր սխալները, գնդունինք մեր սխալները։ Սակայն դեր այսօր գուքանք եզի պարկ դալու, որ մեր սրդին բապակը կեզ ճանչնար է, մեր սրդին գարիկը կեզի հասկնալ է, կեզի մոդենալ է, կու խոսկը հասկնալ է, կեզ ճանչնալ է։ Եվ դեր գաղոթեմ, որ այսօր մեր սրդերը պատրաստ լան կեզ ընդունելու։ Ինչպես որ ժողովուրդը եկավ գսե, Եվ փնդրեցին դերը, ուզեցին հասկնալ քո ճշմարտությունները, դեր գաղութեմ, որ այսօր մեր ժողովրդի մեջը տնես հասկնալու փապակը, քո գամքդ հասկնալու, քեզ ճանչնալու փապակը, եւ դեր որ թող փնդրեն քեզ այսօր ճշմարիտ հոգեով, ճշմարիտ դենչանքով, որպեսզի քո գամքդ կատարենք, որպեսզի քո ուրախությունդ մեր զորությունը լա։ Եվ դեր ինչպես ժողովուրդը դաղավարներում էջ հիշադակեց քո փրկությունդ, թող որ մենք այսօր վայլենք այն փրկությունը, որ շնորհված է մեզի, իքին մեր անցյալի, մեր նախնիկներու նահատակին։ Այո, դեր անոնց շնորհակալ ենք, գքիդակցինք անոնց զոհաբերությունը։ Սակայն նույն դեր գաղութենք, որ մենք ալ արժանավոր ժառանգորդները ըլլանք իրենց զոհաբերության, որ ապրինք այս կյանքը քո պարքիդ համար, քաջությամբ, վգայությամբ, այն քու բարքևդ, որ այսօր մեզի դված ես, քեզի բադիվ բերելու, քեզի փառք բերելու, և քո անունը փառապանելու։ Հիսուսի անունով, ամեն։